Parevces Aremden Hastani Bedagan Herustade Sutian Yeterilureru Hertagan Togargumne, Aisor Yetero Aremden Hastani Hanra Bedutian Askan Jovi, Yerguaza does not Tavagani Adrutuneru Hertagan Teknazunera Havakagani Abadankutian by Manakrigas Magerbutian Kalhavor Kardugare, Azerbaijan in Gochera de Tataretinelu, Hastani, Sahmana Mets Panagabayeru Kentagozutunera Trump Gitsangana Hastani Hanra Bedutian Mets, America Miatana, Nerutes Panashanagel, Lin Tracyin. Պուտին Էրդողան պայմանավորվածությունը գրնա այդպես աչաբահովել Իդլիբյան վտանգությունն ու գայունությունը Ստրեյթվեր Սուրիա համացանց տեղադրված է Սպիտակ սաղավարտներու կողմէ փեմագանացված Դամասկոսը վարգապետել ցկդող քիմիական հարձակման դեսակրությունը Իրանի մեծ զորահանդեսի ժամանակ ահապեկչություն դեղի ունեցած է կան զոհեր ու վիրավորներ Ռուսաստանի Թուրքիայի եւ Իրանի արտգործնախարարները մագի մեջ կհանդիպին Սուրիո հարցով Դիկրանցի Դողցյանի գդավները Ստամբուլի ժամանակագից արվեստի պատկերասրահին մեջ։ Արամ Գրիգորյան, ծնած 1990 թվականին Արևմտյան Հայաստան։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի է։ Տեխնազությունը դրած է Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի, որպես պատգամավոր ընտրություններուն ծառայելու համար ազգային իրավունքներու նկատմամբ գիտակցություն դարձել համայնքին եւ ժողովրդական ճաշտեններս։ Արմեն Գրիգորի Գևորգյան 1981 թվականին ավարտած է Երևանի գիրարական մաթեմատիկայի թեկումով դպրոցը, ուսումը ստացած է Պոլիտեխնիկ ինստիտուտեն, մասնակիտությամբ ինժեներ էլեկտրոմեխանիկ, ծառայած է զինված ուժերու որպես Էն զորամասի հրամանատար, աշխատած է Հայաստանի Հանրապետության Կառավարության Արընթեր Պետական Գույքի Կառավարման Վարչության Բեդի խորհրդական, 1991 թվականին ընտրված է Երևանի քաղաքային խորհրդի պատգամավոր, Ղարաբաղյան շարժումին մասնակից եղած է Պաշտպանության նախարարի կողմէ բարգեւատրուած է զորավար անդրանիկի մեդալով։ Գևորգ Դեմիրճյան, ծնած է Դամասկոս 1964 թվականին, ուսումը ստացած է Հայկական Զավարյան վարժարանեն, ապրած է Լիբանան գործնական վարժարներով, ապա անգամ ևս փոխադրված Սուրիա։ Երիտասարդ հասակեն ներգրավված է ազգային տարբեր գործունեություններու մեջ, արդահայտելով հայրենասիրական պատրաստակամությունը ծառայելով ազգի իրավունքներու պաշտպանության ինը Ցանկություն ունի միանալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին, որտեղ կարողանա ավելի արդյունավետ կերպով աշխատել ազգի խնդիրներուն լուծման գործընթացին։ Ներսես Օթեմիս, ծնած է 2000 թվականին Մարսելիայի մեջ, արմատներով Ջիզրեյեն, Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, տեխնազությունը դրած է Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի որպես պատգամավոր ընտրություններուն ծառայելու համար ազգային իրավունքներու նկատմամբ գիտակցություն դարձել համայնքին եւ ժողովրդական ճաշտեններս։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2018 թվականի պատգամավորներու տեխնազուներու առաջադրումը սկսած է 2018 թվականի փետրվար 1-ին։ Պատգամավորության տեխնազուին գոմը իրականացվող ստորագրահավաքը կգայանա հատուկ հաստատված ծեվաթուղթերու միջոցով։ Տեխնազուն պետք է ներգրավի ինքնագենսակրություն, կորձնեության համառոտ ծրագիր եւ իր վերապատրաստման վկայականը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը կգազմվի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացի անձնակերն ունենալը բարդատիր է պատգամավորության տեխնազուին համար։ Տեխնազուն իր առաջադրման համար պետք է հավաքի եւ ներկայացնի Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներեն առնվազն 200 ստորագրություն։ Ընտրություններում մասնակցելու պայմաններուն գրնակ ավելի մանրամասն ծանոթանալ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսության գայքեցեն։ Հավաքականի անվտանգության պայմանագրի գազմագերբության գլխավոր քարտուղար Յուրի Խաչադուրովը մեկնաբանությամբ հանդես եկած է հայ-ադրբեջանական սահմանի իրավիճակին վերաբերյալ։ Մենք մեծապես մտահոգություն կհայտնենք հայ-ադրբեջանական պետական սահմանի քնթագործման վերջին դեպքերուն, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության սահմանամերձ բնակավայրերու երկայնքով եւ քաղաքացիական շինություններու վրա գրագոցներ արձակելու դեպքերով, ինչը հանգեցուցած է մարդկային գորուսներու։ Մենք համոզված ենք, որ ռազմադեն չարետորությունը գահանգեցնի լարվածության նոր փուլի եւ գխախտե Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության գազմագերբության Մինսկի խումբի չանքերը։ Հաշվի առնելով այս տարվա սեպտեմբեր 21-ին գայացած մշտական խորհրդի նիստին ներկայացված հավաքական անվտանգության մասին պայմանագրի գազմագերբության Հայաստանի մշտական եւ լիազոր ներկայացուցիչներուն դեղեկատվությունները կոչ կնենք վերջնելու հավաքական անվտանգության պայմանագրի գազմագերբության պատասխանատվության կոդի ներս գրագոցներուն եւ լարվածության աճ Հավաքական անվտանգության պայմանագրի գազմագերբության անդամ պետության անվտանգության սպառնացող վտանգը կանխելու նպատակով։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը մտադիր է Հայաստանի մեջ Ամերիկյան Միացյալ Նահանգներու նոր թեսպան նշանակելու, այսօր մասին հաղորդած է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։
Նախագահ Թրամփն Հայաստանի մեջ Ամերիկյան Միացյալ Նահանգներու արտակարգ եւ լիազոր թեսպանի պաշտոնին առաջացրած է Լին Թրեյսի տեխնազությունը, որ գործող դիվանագետ եւ ներգաբահին Ամերիկյան Միացյալ Նահանգներու ԲՏԲ ներսկսպաղեցին Ռուսաստանի հարցերով ավագ խորհրդականի պաշտոնը։ Հայտնի է, որ մինչ այդ Թրեյսին սպաղեցուցած է Մոսկվայի, Աշխապատի եւ Աստանայի մեջ Ամերիկյան Միացյալ Նահանգներու փոխտեսպանի պաշտոնը։ Բացի այդ, ան նաեւ եղած է Ամերիկյան Միացյալ Նահանգներու պետքարտուղարի կենտրոնական ասիո հարցերով դեղակալի առաջին օկնականը եւ գդիրաբե դերուսերեն լեզուին։ Նշանակումը սակայն պետք է դեր հաստատվի Ամերիկյան Միացյալ Նահանգներու սենադին գոմե։ Նշենք, որ ներկայիս Հայաստանի Հանրապետության մեջ Ամերիկյան Միացյալ Նահանգներու արտակարգ եւ լիազոր տեսպանի պաշտոնը կսպաղեցին Ռիչարդ Միլսը։ Ստրեյթվեր ամերիկյան հետախուզավերլուծական ընկերության վերլուծապանները կգարձեն, որ Սոչիի մեջ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի միջև ցերկ բերված պայմանավորվածությունը, որն ուղղված էր Սուրիական Իդլիբի մեջ իրավիճակը կարգավորելուն, գրնա այդպես էլ չապահովել տարածքի անվտանգությունն ու գայունությունը։ Հոդվածի մեջ նշված է, որ Իդլիբի մեջ գտնվող ջիհադիստականներու զինատափումը այդքան էլ հեշտ չէ լար, քանզի խնդիրը կկումարվի նաև այն, որ ըստ ընկերության ունեցած դվյալներուն, Դամասկոսը ու Թեհրանը իրականության մեջ այդքան էլ կոհ չեն, Պուտին Էրդողան պայմանավորվածություն են։ Հոդվածի հեղինակները չեն բացառած նաև, որ Սուրիոյի իշխանությունները Իրանի օգնությամբ գրնան սատրանքներու թիմել թուրք-ռուսական գործարքը թուլացնելու համար։ Համացանցով հրաբարակված է Սուրիո Իդլիբ քաղաքին մեջ սպիտակ սաղավարտներու գազմագերբած քիմիական հարձակման փեմատրության դեսակրությունը, այսօր մասին կհաղորդե սանակորձակալությունը։ Հրաբարակման մեջ կնշվի, որ այդ գործողությունները ձեռնարկված են վարգապեգելու համար Բաշտոնական Դամասկոսին, մեղադրելով Սուրիական իշխանությունները քիմիական զենք կիրառելու մեջ։ Իր հերթին անհիմն մեղադրանքները գրնան հանդիսանալ արդարացման միջոց Սուրիոթեմ Ամերիկյան Միացյալ Նահանգներու եւ անոր տաշնագիցներու կողմէ ռազմական ոդնցուկության համար։ Պետք է նշել, որ ցայնակրության մեջ կան ագնհայտ անհամապատասխանատվություններ, որոշ մարդիկ կհայտնվին քանի մթերերով։ Օրինակ, քիմիական հարցակման զոհը մեկ այլ դեղ օգնություն ցուցաբերող բժիշկ է։ Անհասկանալի ձևով այլ մանրամասնություններ կփոխվին։ Ներգայիս տեսանույթը հասանելի չէ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը բազմիցս զգուշացուցած է, որ Իդլիբի մեջ սատրանք կնախապատրաստվի քիմիական զենքի գիրառման ուղղությամբ Սուրիո օրինական իշխանությունները վարգապեգելու համար։ Իրանի Ահվաս քաղաքին մեծ զորահանդեսի ժամանակ ահաբեկչություն կատարված է, գհայտնե Ռիա Նովոստի գործակալությունը Փրես TV հերուստալիքեն հղելով։ Հերուստալիքի դվյալներուն համաձայն անհայտ անձեր գրակ բացած են զորահանդեսին ընթացքին։ Մահացած է քանի մարդ, զոհերուն թիվը հստակեցված չէ։ Իրանական տասնիմ գործակալությունը սակայն կհաղորդե, որ զոհված է առնվազն 8 մարդ Իրանի իսլամական հեղափոխության բաբանելու գազմի զինծառայողներն։ Գահաղորդվի 720 վիրավորի մասին նշված է նաև, որ ոչնչացած է 2 քրոհային։ Այսօր զորահանդեսներ գլան Իրանի շարք քաղաքներուն մեջ, որոնց չարքին նաև մայրաքաղաք Թեհրանի մեջ։ Անոնք նվիրված են սրբազան պաշտպանության շապատվան, հիշադակե միջոցառումներ, որոնք նվիրված են 1980-1988 թվականներու դեղի ունեցած Իրանա-Իրաքյան պատերազմին։ Ռուսաստանի Տաշնության, Թուրքիո Հանրապետության եւ Իրանի Իսլամական Հանրապետության արտգործնախարարները մագի գլխավոր խորհրդին մեջ Սուրիո հարցով հանդիպում կունենան։ Այսօր մասին հայտարարած է Թուրքիո արտաքին գործերու նախարար Մևլութ Չավուշօղլուն, գահայտնել թրկական Անադոլու գործակալությունը։ Սուրիո մեջ անհրաժեշտ է լիովին զինաթաթար ապահովել եւ կենտրոնանալ քաղաքական կարգավորման վրա։ Նյու Յորքի մեջ Սուրիո հարցով Ռուսաստանի եւ Իրանի մեր գործընկերներուն հետ երագոմ հանդիպում կունենան, հայտարարած է Թուրքիո արտգործնախարարը։ Ստամբուլի ժամանակագից արվեստի պատկերասրահին մեջ կցուցադրվին Նյու Յորքա բնակ հայ նկարիչ Դիքրան Ցիտողցյանի աշխատանքները։ Այսօր մասին նկարիչը դեղեկացուցած է իր Instagram-յան էջին մեջ։ Ցիտողցյանը նշած է, որ սեպտեմբեր 20-ին սկսած ցուցադրությունը պիտի դևե մինչև ամսի 23-ը։ Ցիտողցյանի աշխատանքները առաջին անգամ Ստամբուլի մեջ ցուցադրված են 2016 թվականի նոյեմբերին։ Նշենք, որ գանանց քեր իրական թիմանգարներու ստեղծման շնորհիվ լայն ճանաչումը ստացած Ցիտողցյանը ծնած է Երևանի մեջ։ Սկսած է նկարել 5 տարեկան հասակեն, առաջին անհատական ցուցահանդեսը ունեցած է 10 տարեկանին Հենրիկ Իգիթյանի առաջարկով, ուր ներկայացուցած է շուրջ 102 յուղաներկ նկարներ, որոնք ցուցադրված են նաև Իսպանիա, Ռուսաստանի, Ճապոնիայի եւ Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ։ Այսօրվա համար նախադեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մարդական Սասուն ասկանքրական երգի բարի համույթը։
Եսահոլովակյան փողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բարձրագույն Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։